Առավոտյան մեծ հերթեր էր գոյացել Նինոծմինդայի անվադողերի վերանորոգման կետերում։ Վարորդները ամառային անվադողերը փոխարինում էին ձմեռայինով։ Այն պարտադիր պայման է Վրաստանում, մանավանդ բարձրադիր լեռնային գոտիներում։ Ինչպես փաստեց փորձառու վարորդը, սա կարևոր է բոլոր վարորդների համար, քանի որ գործ ունեն մարդկային կյանքերի հետ։ Ես փոխել եմ, շատ ոնց է, ամիս ու կեսեն ավել է փոխել եմ։ Էդիկ մեծ նշանակություն ունի, առանց ձմեռային անվադող ունենալու չի կարելի մաշինան մի մետր եմ շարժել։ Իմ կարծիքս է։ Մի էդիկ ապահովություն է, շատ մեծ ապահովություն է։ Հիմա այդ անվադողերը կսենք, այնքան ֆարշիվի բան կա, որ երկու ցեգես կը կամ տրակի կը կամ էլ սանկի պես կիրթա, էդիկ է կա։ Տաս պիտի փոխեմ, մի քիչ ավել դու լավեցիկ։ Համաձայն եմ, ում գլոխը կուտեմ ես։ Անվադող չունիմ, ելել եմ քշեմ կես սառուցին։ Ում գլոխն, իմ գլոխս ուտեմ, ես տերն եմ, հա, հասկացանք։ Բայց ում գլոխը ուտեմ, ժողովրդի հետ գործ ունիս։ Հանե, հանե ախպերական էնի ետ կարա, հանե, էնե ինչ որ դառնե գախը։ Հա, հա։